1869 թվականը հատկանշական էր հայ ժողովրդի եւ նրա պատմության համար։ Լուսաշխարհ եկավ ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանը։ Իսկ արդեն մեկ դար անց գրողի ծննդյան 100-ամյակը նշանավորվեց վանաձորցիների համար, հիմնադրվեց Վանաձորի Պետական Մանկավարժական Ինստիտուտը։ 45 տարի է, ինչ բուհը գործում է Վանաձորում, կրթում է հազարավոր ուսանողների եւ նրանց առջեւ կյանքի ու գալիքի նոր դռներ բացում։ Ավելի քան 2 տասնամյակ անկախություն ունեցող ժողովրդի համար 45-ամյա բուհ ունենալը հիրավիկովելի է։ Այն դեպքում, երբ կրթությունը հայերի համար միշտ եղել է և կմնա առաջին տեղում։ Իր գործունեության տարիներին բուհը նաև մարզի մասշտաբով միշտ եղել է առաջատարի դիրքերում։ Որպեսզի հավատարմագրման արժանի լինի բուհը, պետք է հիմնական աշխատողների 50%-ից ավելին գիտականաշնչյան երկան կոչում ունենան։ Մեզ մոտ այս պահին այդ թիվը հասնում է 57%-ի գիտականաշնչյան երկան կոչում ունեցողները։ Եվ պետք է ասել, որ այդ թիվը կանգառած չէ, դա շարունակական աճի մեջ է։ Այս տարի պաշտպանել են տեխնազուական տատենախոսություն 5 հոգի, այդ մեր հայցորդներից 3 հոգի մեղը դրանց մեջ, և մի ոչ հիմնական աշխատող դոկտորական տատենախոսություն է պաշտպանել, այնպես որ հերթափոխը կատարվում է ճիշտ մի քիչ դանդաղ, բայց պետք է ավելի դանդաղ և արժանի լինի, քան թե արագ և չարժևորված։ Մոտ 7 տարի է, ինչ բուհի ռեկտորի պաշտոնում ընտրվել է բանասիրական գիտությունների թեկնածու դոցենտ Գուրգեն Խաչատրյանը, իսկ այս տարիներին բուհի ձեռքբերումներն ակներև են 5 ֆակուլտետ, 10 մասնագիտություններ, գերազանց առաջադիմությամբ հսկայական թվով ուսանողներ և մասնագիտական բարձր որակավորմամբ դասախոսներ։ Ահա այն ամենն, ինչ բուհն առաջարկում է Վանաձորի բնակչությանը։ Խնդիրներ բուհը շատ ունի, բայց դրանցից երկուսն արժե առանձնացնել։ Առաջինը բուհի տարածքի խնդիրն է, երկրորդը ուսանողների թվի նվազումը, վերջինս պայմանավորված է։ Եթե գնում են Երևան ոչ թե այն պատճառով, որ մեզ մոտ լավ մասնագետներ չկան, լավ չեն դասավանդում և կամ թե, պարզապես որ այդ մասնագետությունները այստեղ չկան և չեն դասավանդում, մեր արտադրանքը աշխատաշուկայում պահանջարկ չունի, իրականում իներցիայով ինչքան կարելի է գալ մեզ մոտ սովորելու։ Ասենք ունենք լավագույն շրջանավարտներ, որոնք տասնյակներով մենք ամեն տարի մոտ 60 առաջին կարգի դիպլոմներ ենք տալիս մեր շրջանավարտներին, այսինքն ոչ թե տալիս, այլ արժանանում են այդ դիպլոմին, և ցավոք նրանք, եթե աշխատանք են ունենում և եթե գտնվել են, ապա շատ հազվադեպ է բերվում իրենց մասնագիտությանը։ Այդ իներցիան ինձ թվում է պետք է մի օր կանգառնի այդ ընթացքը, և մարդը պետք է մտածի, թե իր գումարը, որը կծախսում է ուսման վրա, դա հետագամիրն ինչ է տալիս, ինչպես է անդրադառնում իր ընտանիքին և այլն։ Դեռևս եզրահանգման չի եկել բուհի համալսարան դառնալու հարցը, սակայն բուհն այդ հարցին արդեն բազում տարիներ անդրադառնում է։ Համալսարան պիտակի տակ գործելը բուհի համար միայն դրական տեղաշարժ կապահովի, և ուրեմն մնանք սպասող։ Համալսարանական կրթությունը այսօր պահանջարկված է Վանաձորում, և ես համոզված եմ, որ քանի որ բուհը իրենից ներկայացնում է մեր մարզի հիմնական կրթօջախը, գիտության կենտրոնը, գիտության կրթության կենտրոնը, ես չեմ բացառում, որ այս տարվա մեր ընդունելությունը, առաջիկա տարվա ընդունելությունը հեղապես տարբերվի նախորդ 2-3 տարիների ընդունելությունից։ Ադրինե Մխոյան, Ելենա Սականյան, Լոր հեռուստաընկերություն։